կադաստրի պետական կոմիտեի եւ տարածքային կառավարման նախարարության հետ ծերտ համագործակցությամբ որոշեցին ոչ միայն Հայաստանում, այլ Հայաստանի տարբեր քաղաքներում մարզերում իրականացնել այս ակցիաները։ Նամակի տեսքով գիրազեկում են քաղաքացիներին, որ իրենք ապրում են հուշարձան շենքում, եւ իրազեկում ենք, թե ինչ իրավունքներ եւ պարտականություններ նրանք ունեն այդ շենքի հետ կապված։ Շատ հաճախ մենք բախվում ենք մի իրավիճակի, երբ քաղաքացիներ պարզապես տեղեկ չեն լինում, թե այդ հուշարձանի հետ իրեն ինչպես պետք է վարվեն, եւ շինարարության ձևափոխումների ժամանակ ինչ քայլեր պետք է ձեռնարկեն, որոնք շատ հաճախ հանգեցնում են նաեւ այդ հուշարձանների աղճատմանը։ Հիմա մենք կթակենք դռները եւ ուրեմն կբացատրենք մեր քաղաքացիներին եւ իրազեկենք մեր քաղաքացիներին, թե որտեղ են նրանք ապրում։ Վստահաբար նրանց մի մասը գիտի դրա մասին, մի մասը ցավոքսսքի չգիտի, եւ թե ինչպես իրենք պետք է այդ շենքերի հետ վարվեն։ Մենք նաեւ կոչ ենք անում կամավորներին միանալ այս արշավին, հազարավոր տներ հա պետք է գնան այս ծրարները։ Մենք կամավորական խմբեր կձևավորենք, բացատրենք նրանց, թե ինչ ուղերձ պետք է հասցնել մեր քաղաքացիներին, որոնք ապրում են հուշարձան շենքերում, եւ կարծում ենք, որ սա էականորեն կփոխի իրավիճակը հուշարձան շենքերի հետ։